Rajanovi tun thangarana, vornuni varpeti ashkhatankneri amenamets havakatsun ashkharum. Stegtsagortsakan industriayi khoshoraguin media production house Sharm Holding ընկերությունը, լրացված եւ վիրտուալ իրականության ծառայությունների ոլորտում մասնագիտացած Arlupa առաջատար ընկերությունը եւ մարքեթինգային ծառայություններ մատուցող AMCG Digital գործակալությունը ներկայացնում են Ռաջանովի գլուխգործոցների կրիպտոգրաֆիկ տոկենների բացառիկ տեսակը։ Արվեստի գործերի հավաքածուի առաջին NFT-ն վարիացիաներ Pinturicchio եւ Rafael թեմայով կոլաժն է։ Մտահղացումն առաջացել է համաշխարային տենդենսներին հետևելով, թվայնացնելու եւ առաջ մղելու դասական արվեստի նմուշները։ Նպատակը մեծ Ռաջանովի ըստ էության ԽՍՀՄ առաջին NFT արտիստի ստեղծած գործերը NFT ձևաչափով արվեստը գնահատող լսարանին ներկայացնելն է, հնարավորություն ընձեռելով դառնալու բացառիկ թվային կոլեկցիոներներ։ Աջակցելով նոր արարական նախագծերին, նաև հայկական թվային կոնտենտ ստեղծելու ու տարածելու ձգտումով նախագծին միացավ Հայկ եւ Ալեքսանդր Եսայանների կողմից հիմնադրած Team Telecom Armenia ընկերությունը, որը հեռահաղորդակցության ծառայություններ է մատուցում Հայաստանի ողջ տարածքում։ Ընկերությունն աջակցություն ցուցաբերեց Փարաջանովի ստեղծագործության թվայնացման նախագծի մշակմանն ու իրականացմանը։ Որպես սոցիալական պատասխանատվություն շատ հետաքրքրեց առաջարկը, որը ստացանք Շարմ ընկերության կողմից մասնակցելու Փարաջանովի տուն թանգարանի այս միջոցառմանը եւ NFT-ով նրան ներկայացնել թվային աշխարհում։ Ինչու, որովհետեւ հենց այդ ամեն ինչը եկավ, ես իմ հիշողությունները հետ գնացի իմ մանկություն եւ դպրոցական տարիքում ես այցելեցի այս այն ժամանակ անհասկանալի վայրը իմ համար եւ այսօր հնարավորություն ենք ստեղծում միասին թվայնացնել այն ամենը, ինչը անհասկանալի էր ինձ մի 30 տարի առաջ։ Վստահ եմ, շատ մարդիկ չեն կարողանում գիտակցել ինչ մակարդակում, ինչ էйֆորիայի մեջ է աշխատել Փարաջանովը, բայց թվային աշխարհում ինքը ավելի մեծ ընդգրկում եւ ավելի մեծ հասանելիություն ունենա։